Ներկայացնում ենք օգոստոսի 27-ի կարևոր նորությունների հնգյակը։ Ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտի աշխատողները զննություններ են անցկացնում ֆինանսների նախկին նախարար և պետեկամուտների նախկին պետ Գագիկ Խաչատրյանին պատկանող կալվածքում և տարածքներում։ Այդ մասին լրագրողներին երեքշաբթի հայտնեց ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանը։ Քնչական դեպարտամենտի աշխատողներն առավոտից քնչական գործողություններ, զննություններ են անցկացնում ոչ միայն Գագիկ Խաչատրյանին պատկանող տանը, կալվածքում և տարածքներում, այլ նաև նրա հետ համակցված մարդկանց մոտ։ Զննությունները դեռ շարունակվում են, ինչից հետո նա բերման կենթարկվի ազգային անվտանգության ծառայություն, իսկ քնչական դեպարտամենտը մեղադրանք կառաջադրի, ասաց նա։ Վանեցյանի խոսքով քնչական գործողությունները կատարվում են Խաչատրյանի, նախարարի և ՊԵԿ ղեկավարի պաշտոնում լիազորությունների կատարման ժամանակ առանձնապես խոշոր չափերով գույքի հափշտակության և պաշտոնեական լիազորությունները չարաշահելու հատկանիշների հիման վրա հարուցված քրեական գործի շրջանակում։ Չի բացառվում, որ առաջադրված մեղադրանքը լրացվի նոր հոդվածներով։ Դրանք քնչական դեպարտամենտի լիազորություններն են, դրանք էլ կկատարեն դեպարտամենտի աշխատակիցները, ասաց նա, հավելացնելով, որ այսօրվա դրությամբ խոսքը գնում է մի քանի միլիոն դոլարի վատնման մասին։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով կառավարության գրեթե բոլոր անդամները շաբաթօրը ներկա են եղել Ծաղկաձորում վարչապետի գլխավորության բացկացված քննարկմանը, այդ թվում ուժային կառույցների ղեկավարներ՝ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը, ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանը։ Իսկ ահա ազգային ժողովի պատգամավորներից հանդիպմանը ներկա են եղել տարբեր հանձնաժողովների նախագահներ ու անդամներ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամներ։ Հանդիպման ժամանակ հիմնականում խոսել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը ու գլխավոր թեման եղել է Ամուր Սարի հանքի շուրջ ստեղծված լարված իրավիճակը։ Փաշինյանը փորձել է ներկաներից պարզել իրենց տրամադրությունները և բացահայտ խոսել է այն մասին, որ հանքի շահագործման հարցում ինքը միայնակ է մնացել։ Ըստ մեր տեղեկությունների Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ շատ դժգոհ է իմ քայլը խմբակցության պատգամավորների աշխատանքից, ովքեր այս ժամանակահատվածում որևէ քայլ չարեցին այդ հարցում կառավարության դիրքորոշմանն աջակցելու համար, գրում է թերթը։ Հայաստանի պաշտպանության նախարարության Ն զորամասի դիվիզիոնի հրամանատարին մեղադրանքի առաջադրվել առանձնապես խոշոր չափերով հափշտակություն կատարելու և պաշտոնեական դիրքը չարաշահելու համար։ Նշված զորամասի դիվիզիոնի հրամանատարը 2016 թվականի ապրիլից մինչև 2019 թվականի հուլիսն ընկած ժամանակահատվածում իր հրամանատարության ներքո գտնվող դիվիզիոնի համար նախատեսված իրեն վստահված վառելիքային միջոցներից անձեռնմխելի պաշարից յուրացնելու եղանակով հափշտակել է առանձնապես խոշոր չափերի 19,950 լիտր ձմեռային դիզվառելիք և 100 լիտր բենզին, իսկ ընթացիկ վառելիքա 20 յուղային նյութերի միջոցներից 900 լիտր բենզին, որը հետագայում իրացվել է, իսկ ստացված գումարը տնօրինվել։ Ձեռք բերված բավարարապացույցների համակցությամբ փոխգնդապետին մեղադրանքի առաջադրվել Հայաստանի քրեական օրենսգրքի 2 հոդվածներով։ Վերջինիս նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է կալանավորումը։ Ադրբեջանը սպառնալիք է մնում Արցախի ժողովրդի գոյության համար, երեքշաբթի ասաց Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը ելույթ ունենալով Հայաստանի արտաքին գործերի կենտրոնական ապարատի և օտարերկրապետություններում Հայաստանի դիվանագիտական ծառայության մարմինների ղեկավարների ամենամյա համաժողովում։ Հայաստանի արտաքին գործերի ղեկավարն ընդգծեց, որ հանդես գալով Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման դիրքերից Հայաստանը չի կարող ընդունել Ադրբեջանի կողմից ուժի կիրառման ակնհայտ կամ թաքնված սպառնալիքները և հրադադարի ռեժիմը պայմանական դարձնելու փորձերը։ Եթե Ադրբեջանն իսկապես հետաքրքրված է հակամարտության խաղաղ կարգավորմամբ, ապա նա պետք է հավասարապես շահագրգռված լինի Արցախյան ժողովրդի ընտրված ներկայացուցիչների հետ բանակցություններով, ասել է Մնացականյանը։ Սահմանադրական կարգի տապալում հասկացությունն այնքան անորոշ է, որ նույնիսկ սահմանադրական դատարանը պարզաբանումներ ստանալու մեր դիմումից հետո դիմել է Վենետիկի հանձնաժողով, երեքշաբթի մամուլի ասուլիսում ասաց Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի փաստաբան Հայկ Ալումյանը։
Քրեականորեն զգրքում կա հասկացություն, որ ոչ միայն մենք չենք հասկանում, այլ նաև սահմանադրական դատարանն է դժվարանում սահմանել։ Տեսնենք, թե այդ ամենից ինչ կհասկանա Վենետիկի հանձնաժողովը, ասաց Ալումյանը։